Վարդանշանը, որ մենք հաղթանակի կապակցությամբ, որպես թիմի ավակ ինչպես գնա դես թիմի խաղը։ Ահա, ասեմ առաջի խաղակեսը այդքան էլ ոչ գոլի բալ լավ էր, բայց ընդհանուր բարերկա շատ սխաներ թույլ տվեցինք։ Երկրորդ ամին շտկեցինք, ամեն ինչ նորմալ էր։ Նորմալ խաղացինք, կարենք ավելի լավ խաղանք, դեռ կավելացնենք առաջի խաղներ։ Ընթացքում կընկնենք ունի մեջ ավելի լավ խաղեր կցուցաբերենք։ Արցախը թերևս ամենից, հա, ամենալուրջ մրցակիցն է ձեզ համար, ես չեմ մրցավազքում։ Ինչ կասես լրացուցիչ շարժ առիթավեք պատրաստվել այս հանդիպմանը։ Համեխան դուրս են գալի ավթելներ, բայց բնականաբար զգուշությունը այսօր ավելի շատ էր, բայց մնացած թիմերն էլ կարծում եմ լավ են խաղում, ուղղակի պետք է բոլոր խաղերին տրամադրվել եւ հելնել հաղթանելու համար։ Լավ, հետաքրքիր է, հա, հիմա արդեն 4 միավորով է գերազանցում երկրորդ տեղով ընթացող Արցախին։ Ինչ կասես չեմպիոնական մրցավազքում, կարելի ասել, որ այս հաղթանակով լուրջ քայլ կատարեցիք դեպի չեմպիոնությունը։ Այս հաղթանակով լուրջ քայլը զուտ հոգեբանական էր, իսկ ընթացքում դեռ ամեն ինչ շարժվում է։ Մենք չենք, այսպես ասած, համարում ենք դեռ չեմպիոններ, պետք է ամեն խաղ հաղթել եւ ընթացքում ամեն ինչ լավ կլինի։ Ուղղակի զուտ հոգեբանորեն սա շատ լավ սկիզբ էր մեր համար։